Ես 500 կտոր գիրք ունեմ տանը, ասում եմ սովորեք երեխեք, թակը մնա միայնս ես։ Դիմեցի, արդեն պարզվեց, որ Լալան է սոցիալական աշխատողը համայն կապետարանի, ինքը ընդունեց ինձ, զրուցեցինք, ասաց, որ կաշխատենք, կօգնենք։ Ընտանիքը մեր համայնքի ընտանիք էր, որ ընտանիքի մասին մենք բոլորս քաջատեղյակ էինք, որ ունենք նմանատիպ բնակեչ, բազմազավակ ընտանիք, դեռ քանի որ բազմազավակ էր, ուշադրության կենտրոնում էր համայնքի, որ ինչ-որ ծրագրերում անհրաժեշտության դեպքում ընդգրկվեր։ Բայց ընտանիքը բացի բազմազավակ լինելը վերջին երեխայի ծնունդով պայմանավորված մամայի մոտ առաջացել էր առողջական խնդիրներ։ Երեխաների հայրը միայնակ չէր կարողանում խնդրին լուծում տալ եւ մամայի բուժման հարցերը կարգավորել, որպեսզի դիմեն բժշկի, մաման ստացիոնալ բուժում անցներ, անհրաժեշտ էր մամայի հետ եւ հոգեբանական զրույց եւ աշխատանքներ շատ տարվեցին, որպեսզի մաման կարողանար ընդունել այդ հանգամանքը եւ բուժումը անցկացնել ստացիոնալ կերպով։ Ինքս դիմեցի խնամակալության հոգաբարության հանձնաժողովի նախագահին, որպեսզի նիստ հրավիրենք եւ հրավիրենք այն աջակցող կառույցի մարդկանց, ովքեր մեզ կկարողանային օգնել, որ այս խնդրի լուծում տայինք։ Մեր տունը բավական է, չէ՞, սկմնական շրջանում այցելես մեր տուն, զրուցես կնոջ հետ, երեխաների հետ, ինձ հետ, ոնցամ այդ ժամանակ ընթացքում կնոջ վիճակը ծանր էր։ Անգամ ինքը արդեն բժշկի դիմեց, ես չեմ դիմել բժշկի այս բնական շրջանում։ Ես մինչև դիմելուց հետո անձամբ այց կատարեցի իրենց տուն, ուսումնասիրեցի, դիտարկեցի վիճակը, խոսեցի, զրուցեցի հիվանդի հետ, ամուսնու հետ, ընտանիքի անդամների հետ եւ եկային եզրակացության, որ մենք պետքա թիմային աշխատանք տանենք այդտեղ։ Անհրաժեշտ էր բացի բժշկական գործունեությունից նաև բացատրական մի շարք խնդիրներ առաջ քաշել եւ աշխատել այդ ուղղությամբ։ Դիմեցինք նաև համայնքապետին, իրա օգնությամբ հրավիրեցինք հոգեբուժին, կատարեցինք այց բոլորս միասին իրենց տուն եւ տեսանք, որ անհրաժեշտ է այստեղ հոսպիտալացնել հիվանդին։ Դա անհրաժեշտ էր, որովհետեւ հիվանդի մոտ ագրեսիայի երևույթներ էին ի հայտ եկել, հնարավոր էր, որ ինքը շրջապատի համար դառնար վտանգավոր։ Դուրս գրվեց կուրսը ստանալուց հետո բավարար վիճակով, սոցիալական աշխատողի դերը շատ մեծ է նման բնագավառում, որովհետև հնարավոր է, որ ես այդ պահին տեղյակ չլինեի տվյալ ընտանիքում տիրող իրադրության մասին, բայց սոցիալական աշխատողը ինձ ներկայացրեց, որ նման դեպք կա, նման վիճակ կա, ես ավելի արագացրեցի եւ ինտենսիվ սարքեցի մեր այցը դեպի, իմ այցը դեպի տվյալ ընտանիք եւ ավելի մոտիկից կարողացա իրավիճակը գնահատել։ Մայրիկի տուն վերադառնալուց հետո վերահսկողություն սահմանվեց մեր կողմից եւ ժամանակակից ժամանակ իրականացվում է տունայցեր, թե տունայցի միջոցով ենք ընտանիքի հետ համագործակցում, թե հեռախոսազանգերի միջոցով ու տեղեկանում ենք ընտանիքի վիճակի մասին։ Սկզնական շրջանում շատ դժվար էր։ Հիմա կամաց-կամաց արդեն հարմարվում եմ։ Դե տվածը կա, բավականին լավ է, շնորհակալ եմ իրենցից, իրենք որ օգնում են Լալայի շնորհքով եւ մնացած կազմակերպությամբ, բայց դե ես անթաց չի կարելի հայցել, խնդրել, աշխատում եմ այնպես անեմ, որ իմ երեխաները հետ չմնան որևէ բանից։ Այս դեպքի վարման շրջանակներում ինքս հասկացա մեր վերապատրաստումները, որոնք որ իրականացվում են USAID-ի կողմից, ինչքան արդյունավետ են մեր աշխատանքում եւ նրանց տված գիտելիքների շնորհիվ է, որ կարողացել ենք դեպքը արդյունավետ ավարտին հասցնել։ Սկզնական շրջանում մինչև ուսումնասիրել է սոցիալական աշխատողի աշխատանքային պլանները կամ գործունեությունը, բովանդակությունը ինչի մասին է լինելու, թեր հավատորեն էինք նայում դրան,
Բայց երբ որ խորացանք եւ հասկացանք, թե ինչ ծավալուն աշխատանք է կատարում սոցիալական աշխատողը, որը առանց իրեն երբևիցե մեր համայնքում չի կատարվել նմանատիպ աշխատանքներ, չենք կարողացել կատարել, մենք հասկացանք, որ շատ անհրաժեշտ հաստիք է սոցիալական աշխատողի հաստիքը։ Հիմա արդեն մտածում ենք երկրորդ աշխատողի մասին, որովհետև այնքան ծանրաբեռնված մեր լալան, որ միայնակ նույնիսկ չի կարողանում հասցնել։ Եկել ենք, հասել ենք այն փուլին, որ մեր բնակչության քաղաքացիական մակարդակը բարձացել է եւ դիմելով համայնքի սոցիալական աշխատողին, իրենք չեն սպասում, որ դու իրանց աշխատանքը ամբողջովին իրականացնես, իրանք ներգրաված են լինում աշխատանքում եւ երբ որ տեղեկատվություն ես տրամադրում, իրազեկում ես կառույցների մասին, ուղղորդում ես, ուղղորդումներդ իրականացնում ես, իրանք անմիջապես շատ ակտիվ համագործակցում են, իրենք ներկայանում են, իրենց խնդրին հետեւողական են շատ, դրա համար մեր մոտ, մեր համայնքում աղքատության մակարդակը շատ ավելի ցածր է։